Աշխարհը մի քանի ժամ փորձեց ապրել առանց ոց ցանցերի։ Facebook-ը ու Instagram-ը միանգամից անհասանելի էին դարձել բոլոր երկրների օկտատերերի համար։ Խափանումներ կային նաև YouTube-ում, TikTok-ում, X-ում եւ Google-ի ծառայություններում։ Անխափան էր միայն Telegram-ի աշխատանքը, ինչի հետևանքով էլ այդ ընթացքում մի քանի միլիոնով ավելացավ այս հարթակի բաժանորդների թիվը։ Կարմիր ծովում խաղանվել են Եվրոպայի, Ասիայի եւ Աֆրիկայի միջեվ կապի մալուխները Հավանաբար հենց այս սոցցանցերում խնդիների պատճառեր դարձել։ Կարմիր ծովում 15 մալուխներից 4-ը կտրված են, ինչը ըստ գնահատականների ազդել է կապի համակարգերում տեղեկատվության հոսքի 25%-ի վրա։ Մինչ այդ, Կարմիր ծովում դեպի Իսրայել գնացող նավերին հարվածներ են հասցնում Եմենում գործող Անսար Ալլահ խմբավորումը՝ պահանջելով դադարեցնել գործողությունները Գազայի հատվածում։ Գազայի առողջապահական նախարարությունը հայտնել է, որ իսրայելական ուժերի գործողությունների հետևանքով զոհերի թիվը ģերազանցել է 30 հազարը, վիրավորվել է ավելի քան 72 հազար մարդ։ Ֆրանսիական 3 ինքնաթիռ փորձել է խախտել Ռուսաստանի ողմամասը ծովում, տեղեկացրել է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը։ Ռուսաստանի ողմանի խախտումը կան Օթային աշխատող պաշտպանության ուժերի հերթապահ Սու 27 Կորզանիչի հանվելոտ։ Ռուսական կորզանիչի մտնելուն պես ֆրանսիական ինքնաթիռները շրջադարձ են կատարել պետական ས་խամանից եւ Լekkելոթային տարածքը 7 զովի վրայով։ Սահմանը չխախտվեց։ Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինը Բաքվում է։ Երկօրյա աիթով Ադրբեջանը մեկնած Պաշտոնյան 3 հանդիպել է ադրբեջանցի Պաշտոնակցի հետ։ Քննարկել տարածաշրջանում խաղաղության եւ կոմունիկացիայի ապահովર્չապակման առընչվող հարցեր։ Նրանք Այսօր Ադրբեջանի արտգործնախարար Ջայհուն Բայրամովն էլ Հարեվան Իրանի պաշտոնակցի հետ է հանդիպել Հոսեյն Ամիր Աբդոլահյանը հանդիպան ավարտին նշել է որ երկու երկրների հարաբերություններում նոր էջ է բացվել ինչը հուսադրող է երկու ժողովուրդների համար նա ընդգծել է որ Իրանը պատրաստ է բոլոր ողորմներով խորացնել Ադրբեջանի հետ հարաբերությունները